Կես գիշերային այս լռության մեջ նշանդ օրհնյալ ձեռքիս մատներով քեզ եմ կարկառում, ով ամենատես, որ անգիտության խավարով երբեք չես աղոտանում, այլ բնակվում ես ու հանգչում ես միշտ անմատույց լույսի ջինչ ոլորտներում։ Գոհաբանությամբ աղաչում եմ քեզ առ վշտահարիս հզոր թևերիդ պաշտպանության տակ, փրկիր ներխուժով խառնամբող պղտոր այս ցնորքներից, մաքրիր լիովին զգայարանը սրտիս տեսության, կենացդ փայտով ամրապնդիր ինձ այս տխրաթախից անուժների դեմ, արյան բծովիր իմ կացարանի շուրջն ամբողջությամբ, կողիդ կենարար սուրբ կաթիլներով սրսկիր ճամփան իմ ելումուտին, քառաթևդ թող լինի մշտապես երթիս պահապան, վեր հառած աչքիս տեսության հանդեպ, թող որ պատկերվի խորհուրդը միայն ամենափրկիչ տառապանքներիդ, չարչարանքների քո գործիքը թող սեմիս ճակատին դրոշվի ամուր, հավատքը հույսիս կախվի հանապաստ ծառից օրհնության, սանձիր սրանցով Տեր հոգեսպանին, թող որ մուտք գործի պաշտպանը լույսի ինձ մոտ անխափան, թեթևացրու բեռը պարտքերիս անլուր ցավերիս ծանրությամբ հանդերձ, և ահա մահճում ամփոփված մտքիս լռարանի մեջ, մտաբերելով պտուղները դառն հուսահատության, խոստովանում եմ ամենագետիտ անորեն չար գործերս բոլոր։ Բան ՂԱ